Պարոն Քոչարյան, նախ եւս մեկ անգամ ցանկանում եմ ասել, որ Ինչու՞։ Ինչու՞։ Մի վայրկյան։ Պարոն Քոչարյան, դուք դեմ եք, որ մենք դեմ Իմ դեմ լինելը չի։ Ես դրա համար հարցրեցի, ճիշտ ասում։ Բայց ո՞րն է խնդիրը։ Խնդիրը կասեք ո՞րն է։ Իրանք իրավունք չունեն, պարոն Սարգսյան։ Դուք դեմ եք, պարոն Սարգսյան։ Ես դեմ չեմ, հիմքերը կներկայացնեք, խնդրում եմ։ Նիստը վարում է պետք է ասել։ Մի վայրկյան, արդեն նիստը գնում է։ Դրա համար նիստը սկսելուց առաջ ես այդ հարցը տվեցի։ Խնդրում ենք ձեր պահանջի օրինական հիմքերը Իրանք ներկայացնեք։ իրավունք ունեն, պարոն Սարգսյան, հայտը տվողի մոտ միայն լինեն։ Մենք հայտը տվող Ինչ օրենքով է դա սահմանվում։ Չէ, չէ, մի րոպե, էլի, պարոն Սարգսյան, թողեք ասեն։ Ռեժիմ։ Այո, հիմա իրանք գտնվում են, իրանք հիմա գտնվում են։ Քանի որ նիստը սկսվել է եւ իրանք ներկա են եղել եւ չեն խանգարել, ես որոշում եմ կայացնում ավարտենք, ավարտից հետո ուշադիր եղեք, եթե լրագրողները իրավունք չունեն հասնեն նիստերի դահլիճ, մի թողեք, որպեսզի հասնեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պատգամավորը այդտեղ էլ վիճել է, էլի։ Մեր ղեկավարը Ղեկավարի ցուցումն է, որ իրանք դատանամուտ է հանդիպենք իր հետ։ Պետք է շենքում չլինեն, ճիշտ է։ Ոչ, տվյալ վայրում։ Փոխանցեք աշխատակազմի ղեկավարին, որ մենք Մի վայրկյան, մի վայրկյան։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Մի վայրկյան, եկեք, եկեք մի խանգարեք, տիկին, Շնորհակալ ենք։ Մի վայրկյան, էլի կավարտենք, իրանք դուրս կգան։ Մի վայրկյան։ Շատ լավ։ Տիկին Յարմալյան, երբ որ ես հարցը տալիս եմ, ակնկալում եմ հստակ իրավական պատասխան։ Պարոն Մանուկյանը որպես պատգամավոր կարա շենք հրավիրի ցանկացած մարդու։ Օրենքում սահմանափակում չկա։ Սահմանափակում չկա։ Շատ լավ, այդ հարցն եմ ես տվել, ես պատասխանը այնուամենայնիվ չեմ ստացել։ Հստակ։ Շնորհակալ եմ։ Շարունակեք։ Ներողություն եմ խնդրում մեր հայրենակիցներից նիստը ընդմիջելու համար, թեպետ դա մեր կամքով չէր։